Ահա, անընդհատ հրաժեշտների մասին ենք այսօր խոսում, բայց դեռ մի քանի րոպե կա մինչև վերջին թողարկումը կավարտվի ու ինչ լավ է, որ մենք այս եթերաշրջանը ավարտելու ենք խոսելով մի մարդու մասին, ում երաժշտությունը պարբերաբար հնչում է Առավոտ լուսոյի եթերում եւ ում երաժշտությունը շարունակում է ապրել մեր մտքերում, մեր սրտերում, մեր հոգիներում։ Առաջիկա րոպեներին մենք խոսելու ենք Հայկոյի մասին, նրա երաժշտական ժառանգության եւ նրա հիմնադրամի ծրագրերի։ Եվ սյով ներկայացնենք մեր հյուրերին։ Մեր տաղավարում են դիզայներ Հայկո Հակոբյան հիմնադրամի հոգաբարձուների անդամ Նաիրա Ամատունին, բարի լույս, եւ ռեժիսոր Հայկո Հակոբյան հիմնադրամի հոգեբարձուների անդամ Հրաչ Քեշիշյանը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ ձեր առավոտը մեզ հետ եք կիսում։ Շատ ուրախ ենք, որ այս թեմայով ենք ամփոփելու Առավոտ լուսոյի եթերաշրջանը, որովհետև իսկապես Հայկոն մեր ամենասիրելի մարդկանցից մեկն է, ով պարբերաբար մեր առավոտները սիրով է լցնում։ Կարող ենք այդպես ասել իր երաժշտությամբ։ Ըստ ձեզ ո՞րն է գաղտնիքը Հայկոյի երաժշտության, որ կարելի ասել, որ այն հավերժ է։ Նախ ուզում եմ ձեզ շնորհավորել մեկ եթերաշրջան եւս ապրելու եւ աշխատելու առիթով եւ նաեւ տենց երբեք մի ասեք վերջին թողարկումը, ասեք ավարտական թողարկում, այդպես ավելի լավ է հնչում։ Ուրեմն մի քանի օր առաջ իմ շատ լավ ընկերոջ Մակո Մալխասյանի հետ նախաճաշում էինք ու տարբեր թեմաներից հետո եկանք հասանք մի պահ Մակոն ասաց կներես էլի մի բան ասում եմ օքեյ լսում եմ իմ կարծիքով այդ Մակոին եմ ցիտում հիմա իմ կարծիքով երևի մեր ժամանակների լավագույն կինոկոմպոզիտորը ի վերջո Հայկոն է որովհետև այո եւ չգիտեմ ինչու նաեւ ասած կներես որ այդպես եմ ասում որովհետև վստահաբար ես հենց այդպես էլ կարծում եմ այսինքն ամենայն հարգանքով բոլոր կոմպոզիտորներին բոլոր իմ ընկերներին ովքեր կինոյի համար երաժշտություն են գրում դեռևս բարդ է գոնե ինձ համար գտնել հաջորդ կինոկոմպոզիտորին ով այդքան գիտեք այդքան նուրբ կզգա կադրը, այդքան նուրբ կզգա չգիտեմ օդը, տրամադրությունը, դերասանի կերպարը, կփորձի տանել այդ գիծը, որը հենց սյուժեին է համապատասխան եւ նաեւ, չգիտեմ, ամեն կերպարին յուրահատուկ է։ Այդ շատ նուրբ ինչ-որ կտոր է, որտեղ կոմպոզիտորը կարողանում է ապրել սցենարի հետ, ապրել սյուժեի հետ, ապրել նաեւ հանդիսատեսի աչքով, որ հետո այդ երաժշտությունը մնա ու այլ բան է երգը, այլ բան է կինոյի համար գրված երաժշտությունը։ Դրա անունը կարող ենք դնել soundtrack, կարող ենք դնել լավագույն score, չգիտեմ, բանի կինոյի համար ստեղծված երաժշտություն, բայց սա շատ նուրբ մի հատ կտոր է։ Այս մասով, հիմա նարան էլ կասի երգերի մասով երևի։ Ես նախ առաջինը ուզում եմ ասեմ այն ինչ հիմա կասեր Հայկոն, իր սիրած նախադասությունը, որ շատ շնորհակալ ենք Հրաչ Քեշիշյանին, որ տվեց այդ հնարավորությունը Հայկոին բացահայտել իրան որպես կինոկոմպոզիտոր, որովհետև սա իր սիրած ուղղությունն է եղել, ինքը շատ նրբազգացորեն մոտեցել է ամեն գործին եւ ապրել է դրանով ու ժառանգություն է թողել մեզ տարիներ շարունակ դարեր լսել, զմայլվել եւ որպես արժեք ունենալ սա, իսկ ինչով է տարբերվում եւ ինչն է մնայունը, իմ կարծիքով ինքը երբեք չի ձգտել ունենալ խիտ։ Սա երկրորդական է եղել է չափազանց անկեղծ իր երաժշտության մեջ զգացմունքային եւ ինչ սրտից եկել է գրել է եւ կարծում եմ հենց դա է որ դիպչում է լսողի հենց սրտին ու կան մարդիկ ով ունեցել են ինչ-որ ապրումներ իր կյանքի ընթացքում եւ դրանով են կապվում այդ երաժշտության հետ, բայց այսօր մենք ունենք մի հետաքրքիր
բան, որ երիտասարդ նույնիսկ երեխաները վերջերս ունեցանք մի հատ շատ հետաքրքիր համերգ, որ մեզ արել էին գրեթե սյուրպրիզ Չայկովսկու դպրոցու սաները, պատրաստել էին մի հատ շատ հետաքրքիր ծրագիր։ Համերգ Հայկոյի բանը, այդ շատ տենց բան է, էլի շատ ոգևորող է։ Մի ամբողջական համերգ Չայկովսկու երաժշտական դպրոցը նվիրել էր Հայկոյին եւ բոլոր դասարանները կային ինքնուրույն այդ իրանց անսամբլի համար եւ շատ գեղեցիկ էր ու ինչն է այստեղ կարեւոր, որ նոր սերունդն էլ նույն կերպ կապվում է եւ սիրում է այդ երաժշտությունը եւ արդեն իր էմոցիաները, իր ապրումներն է ունենում եւ իր համար կարեւորում այդ երաժշտությունը ու հենց դա է կարծում եմ անկեղծությունը գրված երաժշտության մեջ, որ իսկապես իր երգերը սիրո մեր քաղաքի մասին մեր հույզերը կարծես ամփոփել են նաև բոլորիս անունից եւ բոլորիս համար։ Հայկո Հակոբյան հիմնադրամը ինչ գործունեություն է ծավալում եւ արդյոք հիմքում Հայկոյի մշակութային ժառանգության պահպանումն է։ Հենց այդպես, Նարան հիմա ավելի մանրամասը կասի, այո, խնդիրը, գիտեք, այս վերջերս նաև ես շատ եմ առնչվում հենց ժառանգության, այլ ստեղծագործությունների, այսպես ասած, ձեռքբերման իրավունքների, այդ հեղինակային իրավունքների, հեղինակային այն ընկերությունները, ովքեր իրավասու են որևէ ստեղծագործություն փոխանցելու որևէ մեկին օգտագործման համար, նաև շատ եմ առնչվում դրսի հետ այդ առումով, եւ ես հասկանում եմ ինչքան կարեւոր բան է եւ ինչքան սիրուն է այդ համակարգված աշխատանքը։ Մենք էլ հիմա Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամը գոնե այս պահին, այս վերջին 5 տարիների ընթացքում փորձում է կարգավորել հենց այդ թևը, որովհետեւ մենք կարողանանք Հայկո Հակոբյան կոմպոզիտորի ստեղծագործությունները ճիշտ համակարգել, ճիշտ տարածել։ Այսինքն որևէ մեկը չի ասում, որ պահպանումը դա պետք է ուղղակի փակել որևէ սեյֆում ու չօգտագործել։ Ինքը պետք է օգտագործվի, բայց ինքը պետք է ճիշտ օգտագործվի, ինքը պետք է ճիշտ տարածվի, ճիշտ մոնետիզացվի, ինչ որ պահից սկսած։ Դեռևս մենք այդ գործունեությանը չենք հասել, որ ճիշտ մոնետիզացնենք Հայկոյի ստեղծագործությունները, բայց ժամանակի ընթացքում կգանք կհասնենք նաև դրան։ Մինչև մի քիչ ավելի ոտքի կկանգնենք ու կանենք ավելի մեծ մշակութային գործեր, որոնք կլինեն աջակցություններ երիտասարդ ստեղծագործողներին, որոնք այդ Նարան արդեն ավելի հստակ շարունակի մեր գործունեության տարբեր ճյուղերը, որովհետև դրանք իսկապես շատ են։ Առաջինը հենց դա է, պահպանումը, ճիշտ պահպանումը, որովհետև այս cover-ների դարաշրջանում շատ հեշտ է աղավաղել եւ ստեղ կարեւոր չէ մենակ այսօր ունենալ դա ճիշտ, մեզ կարեւոր է որ դա տարիներով մնա հենց ճիշտ այն օրիգինալ տարբերակով, ինչով որ հնչել է, էլի լինելով մշակումներով, ընդունելով այդ ամեն ինչը որ արվում է, բայց պահել այդ օրիգինալ իր տարբերակը, պահել նաեւ դա սոցիալական ցանցերում, YouTube-ներում եւ այս բոլոր պլատֆորմաներում երաժշտական, որը էլի շատ կարեւոր է։ Ունենք շատ հետաքրքիր նախագիծ կարող եմ բացել արդեն փակագծերը, պատրաստում ենք գիրք ունենալ, որը կլինի նաև նոտայագիրք, գիրք-նոտայագիրք միասին սա, 2 տոմով սաունդթրեքների եւ հենց երգերի, թվով 70-ից ավել երգ է մեջը, բավական մեծ 2 տոմանոց հատոր է լինելու եւ նույնի լինելու է նաեւ մեկ տարբերակը, որը տալու ենք ուսումնական հաստատություններին, կոնսերվատորիային եւ այլն, որպիսի ով ցանկություն ունի նվագելու, նվագի հենց ճիշտ տարբերակով եւ էլի դա մնա հետո, երբ որ մենք արդեն չենք լինի, օրիգինալ տարբերակը ունենան։ Եվ բնականաբար ժամանակի ընթացքում դա նաև կթվայնացվի, կտեղադրվի նաև համացանցում, բայց դա ավելի ուշ, իսկ հիմա այնուամենայնիվ այդ թղթի տարբերակը, գրքի տարբերակը շատ արժեքավոր է։ Հատկապես ուսումնական հաստատությունների համար։ Եվ այդ գրքի վրա աշխատում ենք արդեն գրեթե 2 տարի, այո, որովհետև այն երգերը, որ եղել են գրված, սարքվում է մի գործիքի համար, դաշնամուրի համար, որպեսզի
ավելի հեշտ լինի եւ ավելի հասանելի լինի։ Դրա համար այս բոլոր այդ 70-ից ավել գործը եւ կինո երաժշտությունը հատուկ պատրաստվում է, բավական լուրջ պրոյեկտ է։ Եվ այո, շատ արժեքավոր նախաձեռնություն է սա, որովհետև արդեն իսկ ժամանակից անկախ գործող երաժշտության համար սա եւս մեկ քայլ է երկրորդ կյանք տալու համար երաժշտությանը եւ շարունակական դարձնելու։ Հիմնադրամը նաեւ պարբերաբար երաժշտության երեկոներ է կազմակերպում, հատուկ երաժշտության երեկոներ Հայկոյին նվիրված եւ երեկոներից մեկն էլ սպասվում է օգոստոսի 25-ին կարծես։ Մենք ունեցել ենք 4 համերգ Սիմֆոնիկ Հայկոն 3 անգամ է եղել եւ շատ ուրախ ենք, որ շատ սիրվել է։ Անցյալ տարի փայլուն համերգ ունեցանք Գառնիում։ Ռաջիկ ավելացնի իհարկե այդ մոգական վիճակը, որ այնտեղ ունեինք, Եվ արշավը նաև ցուցադրել է։ Շատ շուտ սպառվեց, ճիշտն ասած, տոմսերը, քանի որ տարածքը բավական մեծ չէր եւ ցանկացողները շատ էին, որ հետո գրում էին էլի մենք չենք կարողացել ներկա լինել եւ շատ ուրախ ենք, որ այս տարի նորից Պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ միասին Ադանա կոմպլեքսը ընձեռնեց հնարավորություն նոր հարթակ Աուրա անունով, որ նոր է բացվում եւ առաջի համերգն է այդտեղ լինելու, որտեղ կտեղավորվեն շատ ավելի երկրպագուներ, գրանձիոզ ավելի մեծ մասշտաբի համերգ է սպասվում մեծ բեմով, էկրաններով։ Դեպ էս բանը, դա անկեղծ ձեզ ասեմ, հիմա մի քիչ նաև իմ հայկոյական նաև սկեպտիցիզմը, այն որ իմ մոտ էլ կա, այն որ արդյոք մենք կարողանանք այդքան հանդիսատես հավաքել, բայց սա մեծ բացօթյա տարածք է, պատկերացրեք Արարատյան դաշտավայրում շատ մեծ մի կտոր, որտեղ տեղավորվում է շատ հրաշալի ու մեծ բեմ եւ կազմակերպիչները մեզ համոզեցին, որ այո, հնարավոր է 6000 հանդիսատես գա ու լսի սիմֆոնիկ երաժշտություն, որի համար ես շատ ուրախ եմ եւ շատ զարմանալի է, որ այս պահին իսկապես տոմսերը մեծ արագությամբ սպառվում են ու այդ չգիտեմ, այդ տրամադրությունը, այդ օդը, այդ բաց լինելը, երևի այդ ամեն ինչն էլ է Հայկոյի մասին։ Ու ես շատ ուրախ եմ, որ մենք իսկապես ունենք այդպիսի արդյունք ու այդքան մարդ գալու է սիմֆոնիկ տարբերակով լսելու Հայկոյի երաժշտությունը, այլ ոչ թե հենց էստրադային կամ փոփ տարբերակով, որովհետև այնուամենայնիվ դրանք տարբեր բաներ են, չէ՞, զգացողություններ են եւ տարբեր նաեւ հանդիսատես է։ Այդ մենք պետք է նաեւ այդ տենց որպես բանը մարքեթինգի գուրուներ հասկանանք, որ բարդ է այդ երկուսը համադրել։ Հայկոյի ֆենոմենը նաև այստեղ է աշխատում։ Հայկոյի ֆենոմենը այդտեղ էլ է աշխատում, այսինքն համադրել տենց բան է, այն մարդկանց, ովքեր կարող են հասկանալ սիմֆոնիկ հնչողությունը եւ կարող են լսել նաև տենց շատ ժամանակակից երաժշտություն։ Բայց ավելացնեմ, որ Հայկոն ինքն էր ուզում ժամանակին անել սիմֆոնիկ Հայկո նախագիծը սիմֆոնիկի հետ եւ քանի որ մենք այս նույն թիմով ենք աշխատել այն ժամանակ էլ բոլոր համերգների շուրջ այդ ռիսկը ունեցանք եւ հետո արեցինք այդ նախագիծը, որ ինքը ուզում էր անել կան հետաքրքիր էքսպերիմենտներ այս տարի են լինելու դե ավելի որոշ գործեր դեպի դասականը, որտեղ ունենք աշխարհահռչակ մեր հայտնի օպերային երգիչները, որ կլինեն, թե երաժիշտները էլի հայտնի չենք ուզում շատ փակագծեր բացել լինելու են Հայկոյի ընկերները, մեր բոլոր սիրված աստղերը, արտիստները։ Էլի նախագծեր կան, որ անելու եք առանց Հայկոյի։ Առանց Հայկոյի։ Այնքան դժվար է առանց Հայկոյի, ինչ լավ բան ասցի։ Հա դժվար է, բայց անելու ենք բնականաբար լիքը նախագծեր։ Դոկումենտալ ֆիլմ է պատրաստվում։ Ես մենք ունենք բավականին իդեպ հանրային հեռուստաընկերության հետ համատեղ մենք ունենք բավականին գեղեցիկ ու լավ նկարահանումներ դեռևս առաջին համերգից, որովհետեւ իդեպ ուզում եմ հանրային ալիքին, առաջին ալիքին ասել մեր շնորհակալությունը Հայկո հիմնադրամի անունից, որ միշտ եղել է հիմնադրամի կողքին ու մենք միշտ կարողացել ենք ստանալ
առաջին ալիքի աջակցությունը բոլոր մեր նախաձեռնություններում, սկսած այն պահից, երբ Հայկոն արդեն ֆիզիկապես մեր հետ չէր եւ սա շատ ուղղակի արժեքավոր է մեզ համար ու հենց այդ ժամանակից մենք ունենք բավականին հետաքրքիր նյութեր նկարահանած ու այո մի պահ կլինի դոկումենտալ ֆիլմ են մաս հենց նրա երաժշտականության մասին այսինքն Հայկոն որպես կոմպոզիտոր ինչպիսին էր այսինքն վերլուծություն Հայկոյի երաժշտության, որովհետև դեռևս չեն կարել, դեռևս դրա մասին չի խոսել մասնագետը։ Իսկ այդպիսի ֆիլմ bez բնականաբար Կարիքը կա։ Մենք ուշիով սպասում ենք։ Ու հաստատ մեր տաղավարում խոսելու եւ Հայկոյի մասին պատմելու առիթներ դեռ շատ կունենանք։ Շնորհակալ ենք շատ, որ օրը մեզ հետ սկսեցիք։ Ձեզ օրվա լավ շարունակություն ենք մաղթում։